ձեր ուժի դիրքորոշումը եւս մեկ անգամ կհիշեցնեք, որովհետեւ վերջին շրջանում տեսանք շատ սուր է ընկալվում իշխանությունների Փաշինյանի կողմից Արցախ բառը արտաբերել, Արցախի մասին գրքեր նվիրելը, այդ պատճառով ցեղասպանության թանգարանի տնօրենը հեռացվեց աշխատանքից, նույնիսկ միջազգային ամբիոնում հայտարարություններ եղան Արցախի էջը փակելու մասին եւ ձեզ ընդդիմադիրներիդ ու եկեղեցուն մեղադրեցին խաղաղության դեմ գնալու համար։ Երեք պատերազմ բերած Արցախը կործանած դիվանագիտությունը իրենց նոր գործիքակազմ է ման գալիս, որպեսզի ինչ որ ձև մեր ժողովրդին համոզի, որ իրենք դարձել են Ժորժ ջան, 7 տարի առաջ 7 տարի անց վատ դիվանագետներ էինք, այս 8-րդ տարին արդեն լավ դիվանագետներ ենք։ Արցախի հարցում մեր վերաբերմունքը ամենակարևոր հարցը Արցախի մեր հայրենակիցներին Հայաստանում տնավորելն է այս պահին։ Երկրորդը իսկ նրանց վերադարձի հետ կապված եկեք լինենք ազնիվ իրար հետ։ Ադրբեջանի այս ղեկավարը հնարավորություն չի տալու անվտանգ արցախցիներին այնտեղ ապրել։ Մենք պետք է երբ ունենանք այդ ապահովությունը, այդ առավաչան, որ մեր հայրենակիցները ապահով են լինելու, այդ ժամանակ պետք է վերադարձի հարցը մենք միշտ դնելու ենք առաջնահերթություն լինելու է, բայց այս պարագայում ես ուզում եմ ազնիվ լինեմ մեր հանրության հետ, այնպիսի բան չասեմ դուր գալու համար, ասեմ պրակտիկ հողի վրա ինչ կա։ Այս Ադրբեջանի ղեկավարը 10 հատ հայ հետ յոլա չգնացին այնտեղ։ Ոնց եք պատկերացնում մենք մյուս մեր հայրենակիցները ինչպես են ապրելու, երբ լինի այդ երաշխավորությունը, որ մարդիկ անվտանգ կլինեն, այդ ժամանակ մենք դրա համար պետք է աշխատել, միջազգային աշխատանք, նաև հարաբերությունների կարգավորման շրջանակներում աշխատանք, որպեսզի մարդիկ կարողանան մեր հայրենակիցները իրենց հայրենիք անվտանգ վերադառնալ։ Բայց դա մեծ հարց է, դա պետք է մենք շատ լուրջ վերաբերվենք, որտեղ 10 հոգի այնտեղ հայ կար, չկարողացան այդ մարդկանց ժողովրդական խոսքով ասած յոլա տան։ Ժամանակության փոփոխությանը չեն կատարում։ Դուք բանակցելու եք այդ հարցի շուրջ, որպեսզի ապահովվի այնտեղ արցախցիների վերադարձի եւ անվտանգ։ Այո, բայց այդտեղ պետք է անվտանգային գործիքակազմեր մեր հանրությանը։ Նաև շատ կարևոր է գերիների վերադարձի հարցը։ Ձեր իշխանության գալու պարագայում դուք քիչ առաջ բանակցությունների մասին խոսեցիք, նաև այդ թեմայով բանակցություններ լինելու են, թե չէ, որովհետեւ դա հայության հաղթոցելի մասն է։ Շատ խոցելի հատված է, մենք տեսնում ենք մեր կառավարության ղեկավարը ինչպիսի լուրջ բանակցություններ էր տանում Ամերիկայի նախագահի հետ գերիների վերադարձի, երբ Ամերիկայի նախագահը հայտարարեց, որ գերիների հարց կա, նա նշանով փորձեց թեման փոխել, դա ցույց է տալիս, որ նա շատ խորը բանակցային process-ի մեջ է։ Վերադարձը հիմա երկու զուգահեռ իրականության մեջ ենք, մեկ դատական իրականության մեջ, մեկ ընտրություններին պատրաստվելու, որը ատյանում է ավելի դժվար եւ առաջնահերթությունները որն են։ Գիտեք, դժվարություն մենք չենք տեսնում այդքան, եթե ազնիվ լինենք, որտեղ կա ժողովրդական աջակցություն։ Այսինքն մարդիկ երբ ինձ տեսնում են, հարցնում են, ասում են դժվար չի։ Երբ դու քայլում ես փողոցով ամեն երկրորդ մարդը քեզ աջակցություն է հայտնում, դժվար չի, հեշտ է։ Երբ դու չես կարողանում մենակ քայլես փողոցով 600 թիկնապահով ես քայլում, այդ դա է դժվար։ Դիպուկահարներով, չգիտեմ ինչով, այդ դա է դժվար։ Մեր համար, եթե ազնիվ լինենք, դժվար չի, մեր պայքարը դժվար չի, որովհետև կա աջակցություն։ Երբ հասարակությունը չուզենա, այդ ժամանակը ժամանակին, այո։ Այս պայքարությամբ քանի գրասենյակ եք բացել եւ իշխանական դաշտից հնչում են կարծիքներ, որ դուք ձեր աջակիցներին հավաքագրում եք գումարի դիմաց։ Քանի որ Սամվել Կարապետյանը բավականին հարուստ մարդ է, գումար եք խոստանում, որպեսզի այդ մարդիկ գան եւ գրանցվեն ձեզ մոտ։ Մարդիկ վերջի ժամանակները այսօր էլ հայտարարություն եղավ Transparency International-ի կողմից, որ մարդիկ չնախատեսված փառքավճարներ են տալիս, չնախատեսված աշխատավարձային աճ են ապահովում, որպեսզի մարդկանց Transparency International-ի խոսքերով, որը արևմտյան իրավապաշտպան կազմակերպություն է, որպեսզի մարդկանց խրախուսեն, որը ունի քաղաքական կոռուպցիայի ռիսկ։ Transparency International-ը քաղաքացիական պայմանագիր կուսակցության քայլերը որակել է որպես քաղաքական կոռուպցիայի ռիսկ։